Հայկական գանձերը Վատիկանի գաղտնի արխիվներում եւ առաքելական գրադարանում։ Կաթոլիկ բարձրաստիճան հոգեվորական Մոնս Ժան-Լուի Բրյուգեսն այս թեմայով դասախոսությամբ հանդես եկավ Գևորգյան հոգևոր ճեմարանում։ Առաքելական գրադարանի կառուցումը սկսվել է 1450-ականներից, իսկ արխիվի կառուցումն ավելի վաղ է թվագրվում։ Արխիվների եւ գրադարանի պահարանների ամբողջ պարունակությունը, եթե մի շարքով շարենք, կկազմի 87 կիլոմետր, ասաց Մոնս Ժան-Լուի Բրյուգեսը։ Վատիկանի առաքելական գրադարանը 5 առանձին ֆոնդ ունի. լատինական, հունական, եբրայական, արաբական և սլավոնական։ Հայկական արխիվը գտնվում է սլավոնական ֆոնդում։ Մեզ մոտ քիչ չեն Հայաստանին վերաբերող արժեքավոր փաստաթղթերը, մասնավորապես պահպանված են պապերի նամակները Հայաստանի և հայկական հարցի մասին։ Ամենահին նմուշը, որ ունենք, մեզ է հասել 10 տարի առաջ։ Ամերիկացի բողոքական մի ընտանիք մեզ փոխանցեց 2-րդ դարի վերջ և 3-րդ դարի սկիզբ թվագրվող Ղուկասի և Հովանեսի պապիրուսե ավետարանի էջեր։ Ավետարանը գտնվել է Եգիպտոսում և ներկա պահին այն ամենահինն է ճանաչվել աշխարում, ասաց կաթոլիկ հոգևորականը։ Տարեկան 15,000 գիտաշխատող է գալիս արխիվ։ Հայկական ֆոնդերը վերջին անգամ մի իտալացի հայագետ է ուսումնասիրել։ Իրականում անելիքները շատ են, և մենք սիրով կհյուրընկալենք բոլոր ցանկացողներին։ Ճեմարանական սաներին ես ինքս գրկաբաց կդիմավորեմ, ասաց Մոնս Ժան-Լուի Բրյուգեսը։ Հարցին, թե Վատիկանի արխիվի քանի տոկոսն է ուսումնասիրված, պատասխանեց. Դժվար է պատասխանել, քանի որ ոչ միայն ուսումնասիրված չեն, այլև բոլոր նյութերը դեռևս դասակարգված չեն։ Պալատի վերջին հարկի ընդարձակ սրահներում ամենուրեք դրված են դեռևս 18-րդ դարից մեզ նվիրաբերված գրքեր, և չկան մասնագետներ, որպեսզի դրանք նույնիսկ դասակարգեն։ Մոնս Ժան-Լուի Բրյուգեսն իր դասախոսությունն ավարտեց ֆրանսիացի փիլիսոփա Պասկալի «Ով չի հիշում, չի ապրում» հայտնի խոսքերով, եւս մեկ անգամ ճեմարանականներին եւ բոլոր հետաքրքրվածներին հրավիրելով Վատիկան արխիվներում եղած հարուստ նյութերի ուսումնասիրության ի նպաստ ոչ միայն սեփական երկրի, այլև համայն մարդկության շահերի։ Հրավեր եղավ հայր Ջորջի կողմից, որպեսզի մեր դասախոսները այցելություն ունենան Ռոմի Պոնտիֆիկալ Արևելյան համալսարան, և նաև այնտեղից դասախոսներ կան այստեղ, և վարպերաբար դասախոսություններ կարդան Գևորգյան հոգևոր ճեմարանում, և կարծում եմ երկուստեք այս հարաբերությունների սահմանավորումը շահեկան պետք է լինի և մեզ համար, և նաև Ռոմի Արևելյան Պոնտիֆիկալ համալսարանի համար։ Սոնա Խաչատրյան, Գևորգ Հավաքյան, Եկեղեցական Կյանք։